Աշխատանքային տարին սկսվեց նաև Մարզի գլխավոր կառույցում տարվա առաջին աշխատանքային խորհրդակցությունը Մարզպետը ողջունելով ներկաններին շնորհավորեց անցած տոների կապակցությամբ։ Հետո հակիրճ անցում կատարեց 2016-ն ամփոփելով։ Մարզպետանի աշխատակազմի շնորհակալություն հայտնեց 2016-ի գործառույթները լիարժեք իրականացնելու համար։ Համոզված եմ, որ մենք նույն տեմպով աշխատելով նաև 2017 թվականին արդեն իսկ հայտարարություններ են կարել, որ պետք է կարողանանք այդ բոլոր աշխատանքները 17-ի վերջին ավարտին հասցնենք և ինչ-որ նոր սկիզբ դնենք 2018-ի համար։ Շատ կարևոր է, որ մեր աշխատանքներին չխանգարի նաև 2017 թվականի ապրիլի 2-ի ընտրությունները։ Օրակարգային առաջին հարցն էլ Սմարտ դասասենյակների ստեղծմանն էր վերաբերում։ Արթուր Նալբանդյանի կարգադրությամբ աշխատանքային խումբը ստեղծվել Մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանի ղեկավարությամբ։ Վերջինս տեղեկացրեց, որ նախնական քննարկումներ տարվել են և նման դասասենյակներ ունենալու համար նախապատրաստական աշխատանքներ իրականացվել են թվով 13 դպրոցներում։ Համապետական ընտրությունների կազմակերպման հետ կապված նախապատրաստական աշխատանքների իրականացումն էլ օրակարգային երկրորդ հարցն էր։ Դեկտեմբերի 15-ին տարածքային կառավարման նախարարը Հասկացության ժամանակ տրված հանձնարարությունները հիմնականում կատարվել են կապված մասնավորապես հանձնաժողովների աշխատանքների մասով։ Մենք այսօր ձեզ հետ վերջնական արդեն կպայմանավորվենք հանձնաժողովների տեղակայումները և հանձնաժողովները, որտեղ այսօր բանից արդեն հետախաղացողներին նախատեսված ԿՀ-ի կողմից ամավելու։ Ինչպես նաև մենք ստացել ենք ժամանակացույցը նախապատրաստման անցկացման հիմնական միջոցառումների ժամանակացույցը, որտեղ հստակ նշված են այն կետերը, որոնք հանձնարարում են մարզպետներին։ Մարզպետն անդրադառնալով համայնքների բյուջեների հաստատման գործընթացին նշեց, որ Հայաստանի Հանրապետության վարչապետից հանձնարարական է ստացվել լրջորեն վերահսկելու համայնքային բյուջեների եկամտային ու ծախսային մասերը համեմատության մեջ դնելով այլ համայնքների հետ։ Նա տեղեկացրեց նաև, որ կառավարությունը Վանաձորին 20 միլիոն և Ստեփանավանին 6 միլիոն դոլար կհատկացնի ենթակառուցվածքները զարգացնելու ու զարգացման ծրագրեր իրականացնելու համար։ Արթուր Նալբանդյանը հավելեց նաև, որ առաջիկայում ներդրումային ոլորտները նախանշելու նպատակով քննարկումներ կկազմակերպվեն։ 2017-25 թվականներին մարզի զարգացման ռազմավարական ծրագրերի կազման ընթացիկ աշխատանքների մասին էլ զեկուցեց Մարզպետանի աշխատակազմի զարգացման ծրագրերի ու վերլուծության բաժնի պետը։ Նա տեղեկացրեց, որ մարզի բոլոր համայնքները բացառությամբ Վանաձորի ներկայացրել են զարգացման 5-ամյա ծրագրեր, որոնք էլ ներկայացվել են Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարություն։ Մարզպետանի ֆինանսական ու սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետն էլ ներկայացրեց 2016-ի եկամուտների հավաքագրման նախնական ցուցանիշները, նախնական վերլուծության արդյունքում նախորդ տարի խնդրահարույց են եղել հիմնականում հողի հարկի հավաքագրման ու գույքի վարձակալության ցուցանիշները։ Աշխատանքային խորհրդակցության ավարտին Մարզպետ Նալբանդյանը Մարզպետանի վարչությունների և բաժինների պետերին հանձնարարեց պատրաստվել աշխատանքային հաշվետվությունների ներկայացմանը ըստ ժամանակացույցերի։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։